Այսինքն եթե ես ուզում եմ դառնամ իրավաբան, իմ բալը չէր իքում 19, անցողիկի չեմը 19-ը։ Ուրեմն ես պետք է ոչ մի տեղ չընդունվեմ։ Դիմորդներին ու ծնողներին արդեն 3 օր է բազմաթիվ հարցեր հանգիստ չեն տալիս։ Պատասխան տվող կամ չկա, կամ էլ պատասխանը բավարարող չէ։ Ոչ մի կոնկրետ պատասխան չեն տալիս։ Գնահատման եւ թեստավորման կենտրոնի մոտ կիրակի օրվանից սկսած բողոքում են միասնական քննությունների արդյունքների խառնաշփոթից։ Ինչպես է ստացվել, որ 17.5 բալ հավաքած դիմորդն ընդհանրապես ոչ մի բուժ չի ընդունվել, 7.5-ի անցողիկի շեմը հաղթահարածն ընդունվել է։ Իրավագիտական դիմաց դիմորդների մեծամասնությունը երկրորդ տեղով դարձավ միջազգային, բայց միջազգային ընդունվածները բացառապես ընդունվել են առաջին հայտով։ Այսինքն ով որ ընդունվել է միջազգային հարաբերություններ, իրանք նշել են առաջին տեղով միջազգային հարաբերությունները, ընդունվողների մեջ կան 13 ստացողներ։ Այսինքն եթե ստանում եմ 18.75 ու 0.25-ով չեմ նստում իրավաբանական, զրկվում եմ նաև միջազգայինից ու մնացած տեղերից։ Իմ երեխեն բրյուսով ատվել, որը ստացել է 13.5 բալ, ու ոչ մի տեղ այդ 8-ա 10-ը տեղ որ նշել են, այդ նշածներից ոչ մի տեղ չի անցել, բայց անցել են այն երեխեքը, որը ստացել է 8 բալ, 8.5 բալ։ Միասնական քննություններին մասնակցած 11588 դիմորդից դրական նիշը հաղթահարել, բայց ոչ մի բուժ չի ընդունվել 739-ը։ Ինչպես գնահատման եւ թեստավորման կենտրոնի փոխտնօրենը բացատրում է, նախապատվությունը տրվում է դիմորդի մասնագիտական կողմնորոշմանը, այսինքն առաջին հայտին։ Եթե ես գրել եմ առաջին հայտ, ուզում եմ բանասեր դառնամ, գրում եմ բանասեր անվճար վճարովի, ես մրցում եմ բանասեր դիմազների հետ, բանասիրություն դիմազների հետ, ուրիշի հետ ես չեմ մրցում, ասի մենք իրար հետ ենք մրցում, ավելի ազնիվ սա է, քան երբ ես մտնում եմ բանասիրական, ինչ-որ մեկը իրավագիտությունից դուրս էր մնում, գալիս ինձ հանում էր դուրս։ Խնդիրը հնարավորությունները ճիշտ գնահատելու եւ հայտերը ճիշտ լրացնելու մեջ է, բացատրում է Նասիբյանը։ Այո, հնարավոր է, որ դիմորդը 18 բալից էլ բարձր է հավաքել, բայց չընդունվի։ Այդ դեպքում ինչու են դիմորդներին այլ հայտեր լրացնելու հնարավորություն տվել, վրդովված հարցնում են ծնողները։ Եթե շախը իրանք իրացոտ սխալ բան են արել, որ երեխեք կամ որ 8.5-ով անցել են, 13-ով, 15-ով, 18-ով չեն անցել, ես մարդ գիտեմ, երեխա գիտեմ, 18 բալով չի անցել, պետքա ասեին, որ միայն առաջի հայտով տվածը պետքա անցնի, 9 հայտը ինչի համաստան։ Գնահատման և թեստավորման կենտրոնի փոխտնօրենը վստահեցնում է, որ բազմիցս զգուշացրել էին, կառավարության որոշումն էլ հրապարակվել է։ Եթե գիտի մի առարկայա, եթե գիտի, որ այդ քննությունները լինելու են հուլիսին, ոչ թե հունիսին, նշանակում է այն մեկն էլ գիտի, չէ՞, այդ նույն կարգի մեջ է։ Դիմորդն էլ հայտը լրացնելիս սեղմել է ծանոթացակարգին կոճակը, ասում է Նասիբյանը, եթե չսեղմեր, հաջորդ քայլերին անցնել չէր կարողանա, գուցե առանց ծանոթանալու են սեղմել։ Այն մյուս հայտերը դրում ենք, երբ որ ասում ենք, քեզ նորից հնարավորություն ենք տալիս, եթե մյուս հայտերը թափուր կմնա, դու քո միավորով ավելի մասնակցի մնա։ Առաջնահերթությունը տվել է մասնագիտական կողմնորոշմանը։ Ես ուզում եմ դառնալ միջազգային հարաբերությունների մասնագետ, ես չպիտի չընդունվել դեպքում, չպիտի գնամ պատմության մասնագետին, բրդեմ հանեմ դուրս, որովհետև ես բարձր եմ ստացել։ Արդար է արդյոք, որ 18 միավորով դիմորդը ոչ մի տեղ չի ընդունվել հարցին, Նասիբյանի պատասխանն է, այո, որովհետև իր բաժին դիմաց մյուս դիմորդներն ավելի բարձր միավորներով են ընդունվել, դիմորդների ու ծնողների կարծիքն անփոփոխ է մնում, անարդար է, ասում են երեխաներ կան այսօրերի լարվածությունից առողջական խնդիրներ են ձեռք բերել։ Եկեք ուղիղ 1:15 րոպե ազգային ժողովն են բոլորս ասում։ Գնահատման և թեստավորման կենտրոնի շենքի մոտից իրենց բողոքը հայտնելու գնացին ազգային ժողով, դիմում նամակ են գրել խորհրդարանի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահին։ Ռուզաննա Վարդերեսյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։